ուղեցույց եղբարակցության։ Ծառայում եւ երկրպագում ենք ճշմարիտ Աստված Հիսուս Քրիստոսին, մեր Տիրոջն ու մեր Փրկչին։ Այս խոսքերը ասում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության կանոնադրությունը հաստատվել է 1991 թվականի հոկտեմբերի 15-ին ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինի օրհնությամբ։ Ուրեմն, սիրելիներ, երբ որ մեկը մեզ ասում է՝ «Դուք ովքեր եք, ձեր անունը ասեք», մենք պետք է ասենք՝ «Մենք հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցությունն ենք ներկայացնում», հա՞, ենթադրենք։ Ինչու համար, եթե ասում ես այսօր Հայաստանում եղբարակցություն, եղբարակցություն անունով 3 տարբեր միություններ կան, եւ ասեի առավել ճակերտավոր եկեղեցիներ կան, որ մարդը առանց իմանալու, որ դու ո՞ր եղբարակցությունից ես, ինչ մտածում են դու աղանդ ես։ Շատ զուշ եղեք, երբ որ ասում ես «Կարճ, ես եղբարակցությունից եմ», ինձ, ես հասկանում եմ, ես կարամ հարցնեմ, ո՞ր եղբարակցությունից կոնկրետ։ Բայց չուժոյ մարդը, անծանոթ մարդը, որ հանկարծ լսում է եղբարակցություն, մեկ է հոպ ինքը մտածում է՝ «Բաստեղ էլ, ստեղ էլ եղբարակցություն, սրանք էս աղանդ են»։ Ուրեմն մեր ամբողջական անվանումը ամեն տեղ գրած դրծրած է, դուրս գալուց էլ մենք միշտ ասում ենք՝ մենք կոչվում ենք հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցություն։ Այսինքն եղբարակցությունը պատկանում է եկեղեցուն, ոչ թե իր համար ինչ-որ մի բան, կառույցը։ Եղբարակցությունը կանոնադրությունը ուրեմորդությամբ Վազգեն առաջինի, հա, հոկտեմբերի 15-ին է կազմավորվում եւ այն կազմել եւ վավերացրել է Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Գարեգին եպիսկոպոս Ներսիսյանը, հիմա կաթողիկոս ամենայն հայոց։ Դու գիտեիք, որ եկեղեցասիրած եղբարակցության կանոնագիրը գրված, ստորագրած, կնքել եւ ստորագրել է այսօրվա մեր վեհապար հայրապետը, կաթողիկոս է այսօրվա։ Այդ ժամանակ ինքը կաթողիկոսի տեղապահ ա եղել, հա, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդն ա եղել, հա, եւ ինքը անձամբ ստորագրել է։ Ուրեմն մենք զգուշ լինենք, թե ինչ ենք ասում, ոնց ենք ասում, կամ մեկը կանգնում ասում է՝ «Եղբարակցությունը աղանդ է»։ Իմացեք այս բաները, ոնց է աղանդ, որ կաթողիկոս օրհնել է, ոնց է աղանդ, որ փոխանորդական առաջնորդը այդ կանոնադրության տակ ստորագրել է։ Այդ մարդը հիմա կա, կաթողիկոսը, ինչ ստորագրությունը չեղյալ է համարվում։ Գնանք առաջ, սիրելիներ, ստորև ներկայացնում ենք մայր եկեղեցու ծիրում գործող եղբարակցությունների համար Կիլիկիո կաթողիկոսության կազմած ուղեցույց կանոնադրության հոգևոր մասը։ Այն շարադրել է եկեղեցասիրած եղբարակցության մեծ բարեկամ Զարե եպիսկոպոս Ազնավուրյանը, որը հույսով ենք բոլորիս շատ օգտակար կլինի։ Ուրեմն, սիրելիներ, ինչի ասում «մայր եկեղեցու ծիրում»? Եկեղեցասիրած եղբարակցությունը առաքելական եկեղեցու նույն զավակներն են, բայց բացի այն, որ մենք եկեղեցու ամեն ինչին քիչ հետո կկարդանք, կտեսնենք, մասնակցում ենք, ընդունում ենք, առանձին նաև եղբարակցություն իրանց համարող մարդիկ ձգտում են առանձին նաև հավաքվել, Աստծո խոսքը կարդալ, Աստծուն փառաբանել, Աստծուն ծառայել հասարակ խավի մեջ, ոչ ձեռնադրված խավերի մեջ, հա, հասարակ մարդկանց մեջ։ Տեսեք, մենք բոլորս հասարակ մարդիկ ենք, եւ որտեղ է, որ Աստված մեզ կանչում է, մենք այդտեղ պետք է աշխատենք աղ ու լույս լինենք, սիրելիներ։ Հələ տեսնենք ինչ է ասում հայաստանյաց եկեղեցու եղբարակցության նպատակն է, մեր նպատակը որն է՝ սեր արծարծել մայրենի Սուրբ եկեղեցու հանդեպ, առավելագույնս ճիք անել, խորապես ճանաչելու այն իր պատմությամբ, վարդապետությամբ եւ մեր գործնական բարեպաշտությամբ։ Ուրեմն, որպես եղբարակցության անդամ, որ իրան ասում է՝ «Ես այդ եղբարակցությունից եմ», դու կարաս եղբարակցությունից չլինես, բայց լինես առաքելական եկեղեցու զավակ։ Լավ է, եղբարակցությունը ի սկզբանե Աստված թույլ է տվել լինի, որ կարողանա ավետարանը, նորից եմ ասում,
այն ջրաջան կողմը լինի ցածր խավի մեջ, հասարակ խավի մեջ կարողանա գործնական ավետարան ապրի քարոզի, մարդկանց առաջնորդի եկեղեցի, մարդկանց առաջնորդի մկրտության, որ եկեղեցին այդ ամեն բաները անի սիրելին։ Մեր դերն ու նշանակությունը քիչ հետո ավելի խորը կտեսնենք։ Այս բանի մեջ է կայանում առաջինը Աստծուն սիրելով սուրբ կյանք ապրել այս երկրի վրա։ Ուրեմն տեսնում ենք, որ ասում է առաջի նպատակը խորապես ճանաչենք մեր առաջի բանը, մայր եկեղեցին ճանաչելը։ Երբ որ դու ասում ես, ես եկեղեցասիրած եղբարակցությունից եմ, բայց առաքելական եկեղեցու ոչ վարդապետությունն ես ուզում ճանաչես, ոչ դավանությունը, ոչ իրա, չգիտեմ, ամեն կողմերը, դու չես կարա համարվես այդ բանի մեջ այդպես։ Ուրեմն մեր նպատակն է աճել մայր եկեղեցուն ճանաչելու մեջ, ինչի որ լավ իմանանք մենք ում ժառանգներն են։ Եթե դու առաքելական եկեղեցին չես ճանաչում, դավանությունը, ինչա դու գնալու ես առանձին, ինչ ես ասելու, ինչ ես պատմելու մարդկանց։ Չէ՞ որ դու ես ազգի մեջ ես, ես ազգի մասնիկը, ես ազգի եկեղեցու զավակն ես, պետքա իմանա այդ իրա եկեղեցին որն է։ Մեզ մարդիկ շատ տարբեր խաչաձև հարցեր են տալիս։ Բախիեք, դուք զոհանում, մատաղը գիտեն զոհա, չգիտեմ ես այն է, բայց երբ որ մարդկանց բացատրում ես, ասում է, այնօր հիմա հասկանում եմ այդ ինչը, դա ինչից է գալիս, որովհետև այդ մարդը չի ճանաչում, ժողովրդի լեզվով ասած, թամամ չի ճանաչում իր առաքելական եկեղեցին, ինչ ժառանգություն ունի, ինչ չունի, ինչն է ընդունում զոհ, ինչը չի ընդունում զոհ, շատ կարևոր հարցեր են սրանք։ Մենք այստեղ նստածներս պետքա փափագենք, ճանաչենք մայր եկեղեցին։ Մենակ պատարակի գնալը չի սիրելիներ, ճիշտ հասկացեք։ Երկրորդ, նվիրել Աստծո փրկության խոսքին, Աստվածաշնչի ընթերցանությանը, հետս հետե խորամուխ լինել Աստծո գիտության այդ ճոխ գանձարանին, մտքի աչքերը բացելով ճանաչել, թե ինչ է նրա կոչման հույսը, ճոխ ու փառավոր այն խոստումը, որ իր ընտրալներին պիտի ժառանգեն, և ինչ գերազանց ու մեծ է այն ուժը, կարողությունն ու զորությունը, որ ներգործում է հավատացյալներից մեջ։ Ուրեմն երկրորդ մեր նպատակը սիրելիներ, մենք պետք է Աստծո խոսքը լավ իմանանք։ Այստեղից որ միշտ քարոզվում է Աստվածաշունչ կարդացեք, սերտեք, Աստծո խոսք իմացեք, ինչի համար, մեր օգուտի համար է։ Այսօր մարդիկ կան, ասում են, ես առաքելական եկեղեցու զավակ եմ, բայց ավետարանից բան չգիտի։ Այդպեսի մի կազմակերպություն կա, պայքարում էր աղանների դեմ, մի օր մետրո մտա, ինձ էլ են այդ թերթիկը տալիս, տեսան սենց փողկապով բանով, մտածեցին Եհովայի վկայը, ասեցի, ինչն է օրինակ է սրա աղանդը, մեկ է, դե ես չգիտեմ, ախպեր ջան, արի մեր շեֆի մոտ քեզ կբացատրի, ասի ես քեզ եմ հարցնում, շեֆիտ մոտ չեմ գալիս։ Բա դու ով ես, ասեցի, ես առաքելական եկեղեցուս եմ, ասի այդ տղա գոնե եկեղեցու անունը մի դու, դուսկի չգիտես ինչն է աղանդ, ինչը չէ, քո եկեղեցին ինչն է ընդունում, չընդունում, ես ինչ ես ասում։ Մի քիչ դեմ դրեցի, հետո ասի մի վախեցի, ես էլ եմ առաքելական եկեղեցու զավակ եմ, բայց հատուկ եմ քեզ ասում, որ տենաս, որ նույն ձևի աղանդավորը կարա քեզ պապանձեսնի չկանաս խոսաս, ինչ ես անում։ Դրա համար ինչի ես չիմանամ իմ եկեղեցին, ով է, ինչ է, ինչ գանձեր ունի, ավետարանը ինչ է ինձ սովորացնում, որ խեղճանամ կամ չխեղճանամ։ Երրորդ նպատակը, սիրելիներ, ճանաչել մայրենի սուրբ եկեղեցվով լույս հավատ, ճանաչել մայրենի սուրբ եկեղեցվո լույս հավատքը, նրա ծիսական կյանքում բովանդակված հոգևոր հարստությունը, նրա Աստված պաշտության զորությունը, նրա դրսևորումը եղող կրոնական գեղեցիկ ավանդությունները։ Ուրեմն մենք այս ամեն ինչը պիտի ճանաչենք, եկեղեցին ինչ տոն ընդունում է, մենք էլ ենք ընդունում, սիրելիներ, և ակտիվ գործունեություն պետքա ցույց տանք ցանկացած տոնախմբությանը, ցանկացած տոնակատարությանը, բայց եկեղեցին մեր եկեղեցին է, սիրելիներ։ Չորրորդը, հավատարիմ մնալ մայրենի սուրբ եկեղեցու հավատքին, նրա նպատակ, նրա նվիրապետությանը և հոգևոր առաջնորդներին, սուրբ եկեղեցվով որդեգրած կարգին և սկզբունքներին։ Տեսեք, հավատարիմ մնալ։ Մենք երբեմն ասում ենք, Հայաստանում եմ, ես հավատարիմ եմ, մեկ ենց գնում եմ Իտալիա, Ամերիկա, անհավատարիմ եմ դառնում, անհնար է, հավատարմությունը ուխտի բան է, սիրելիներ։ Մենք մկրտության ավազանից ուխտ ենք արել մայր եկեղեցուն հավատարիմ մնալ, Իտալիայում կլինես, Հայաստանում կլինես, թե Ղարաբաղում, դու պետք է հավատարիմ մնաս այդ եկեղեցուն։ Վերջ, սիրելիներ, սա կյանքի ուխտ ենք արել մենք Աստծո հետ,
եւ այս բանի մեջ պետքա հավատարիմ լինեմ։ Եվ ասում է հավատարիմ մնալ հոգևոր առաջնորդներին։ Երբեմն շատ հավատացյալներ մտածում են, որ հոգևորականը կարա ամեն ինչ ասի եւ դա ամեն ինչ ես պետքա անեմ։ Լավ ասես մտածել է։ Բայց նաեւ հիշենք, որ ոչ մի հոգևորական իրավունք չունի ավետարանին հակառակ բան ասի։ Ոչ մի հոգևորական իրավունք չունի առաքելական եկեղեցու դավանությանը, վարդապետությանը հակառակ ինչ որ բան ասի։ Դրա համար մենք էլ պետքա կարողանանք Աստծո խոսքով զորանալ, որ ամեն բան քննենք։ Մարդկա ասում է, բա ես ի՞նչ քանան սենց ասած գնում անում եմ։ Լավ է, որ անում ես, ճիշտ է, բայց հենա դու էլ քննի։ Միգուցե մի քիչ ուրիշ ձև պետքա անես։ Կամ միգուցե պիտի չանես։ Ամեն հոգևորականից ես հակնողը, սիրելիներ, մենք պետքա շատ զգուշ լինենք։ Մենք պետքա հարգենք այդ մարդկանց, մեծարենք, մեր եկեղեցու սպասավորներն են։ Մարդիկ ամեն բան ասում են իրանց հասցեն, ես չեմ դատավորը, թող Աստված դատի իրանց, բայց ես ով եմ այսօր։ Ես իմ չափի մեջ, իմ դիրքի մեջ ի՞նչ եմ անում այսօր։ Մենք սենց նայենք, մենք այս տեսանկյունից նայենք մեզ, սիրելիներ։ 5-րդ. Պաշտպան հանդիսանալ մայրենի սուրբ եկեղեցու հավատքին, ծեսին եւ ավանդություններին, մանավանդ օտար եւ մոլար վարդապետություններից եւ ազդեցությունների դիմաց։ Ուրեմն մենք կանչված ենք մեր եկեղեցին պաշտպանելու։ Պաշտպանելու, սիրելիներ, ոչ թե այն աշճանի, որ վեճը հասնի կռվի, սկսենք ծեծել իրեր։ Մի օր մի աղանդավոր կին էր, այդպես տեսա, որ մարդկանց մոտենում սխալ բաներ ասում, հետևից հա գնում էի, ասում է՝ ճիշտ բան չես ասում։ Քուրջան, մի հավատա այս մարդը, աղանդավոր է, այդ ժամանակ շատ նորադարձ էին, շատ sense տակարյուն, քծված, գիշեր ցերեկ չկար, կվազեի, որ մարդկանց ճիշտ ասեի։ Մեկ է սկինը sense խոսում այդ էս ձեռները մցնում աչքս, ասում է՝ «Տղա ջան, հերիքա դու հետևիցս ընկնես, հլը գնա ստեղից», ասի մոր քուրջը, «Ձեռներդ քեզ քաշի, թե չես որ ոտերով խոսացի, լավ չի լինի»։ Էսի sense վախեցավ ու գնաց, չգիտեր որ սպորտսմեն է։ 6-րդ, սիրելիներ, ճանալ քրիստոնեական հավատքից կամ մայրենի սուրբ եկեղեցուց կամա եւ ակամա հերացած անձերը վերադարձնել հավատքին ու եկեղեցուն, նրանց շահելու եւ Քրիստոսով փրկության առաջնորդելու համար։ Մեր դերն ու նշանակությունը նաեւ, սիրելիներ, եկեղեցուց մոլորված, եկեղեցուց հերացած, նեղացած, ինչ-ինչ պատճառներով գլորված ընկած այս մարդկանց գնանք փշի-փշի անելով, Աստծո խոսքով, ոնց ասեմ, քաջարերելով, հույս տալով փորձենք վերել վերականգնել նորից եկեղեցու շարքերի մեջ։ Ամեն մեկից դերը սա է, սիրելիներ։ Ոչ թե ասենք, լավ, դրան տեղներ թող, էլ կորի գնա, աղանդավոր դառնա, ի՞նչ լավ է։ Չէ, ամեն մեկս պետքա ցավ քաշեն, մեր շարքերից մարդիկ չպակասեն։ 7-րդ. Նվիրվել թե անհատական եւ թե հավաքական աղոթքի եւ բարեպաշտական կյանքի, Աստծո փառաբանությանը, նրանցով ամենօրյա հոգևոր սնունդ ստանալու եւ հոգևորին աճելու համար։ Ուրեմն մեր նպատակներից վերջինը նաեւ սա է, սիրելիներ, թե մենք թե անհատական եւ թե հավաքական աղոթքների պետքա նվիրվենք։ Տուններ պետքա աղոթեն, եկեղեցում էլ այստեղ է, սիրելիներ, սա մեր նպատակն է։ Առանց աղոթքի մեր բռնած գործը չի հաջողվի։ Հիմա եկեք տեսնենք, որպես եղբարակցություն մեզ ինչ է ասում պաշտանմունքային կյանքը, ոնց պետքա լինի։ Երբեմն մարդիկ կան ասում են՝ «Քուրջ ջան, ախպեր ջան, ես գնում առանձին հավաքվում, ես իրավունք չունես, եկեղեցի ես գնացա, հերիքը»։ Ո՞ր եք գնում առանձին ավետարան կարդում, ինչի՞ եք տներում հավաքվում, ինչի՞ եք կարդում։ Հլը տեսնենք ինչ է ասում մեր սրբազանը։ Նաև շեշտում է հետևյալը՝ պաշտանմունքային կյանք, բացի հայաստանյաց առաքելական եկեղեցու ծիսական արարողական կյանքին գործոն մասնակցությունից, որի մեջ պետք չէ թերանան եղբարակցության անդամները, նրանք ունեն նաև իրենց հավաքական պաշտանմունքները։ Ուրեմն, բացի եկեղեցու ամեն ինչին մասնակցելուց, եղբարակցության անդամները իրավունք ունեն առանձին հավաքվելու եւ հանդիպումները թե կիրակի եւ թե շաբաթ օրերը, որքան որ իրենք փափագեն կամ օգտակար համարեն։ Ուրեմն, որ օրը, որ ժամին ինչքան, դա թողնում է եղբարակցության հայացողությանը։ Մենք հիմա հավաքվում ենք մի ժամ, չէ՞։ Ինչ իմանամ, Աստված շանի, կարող է վաղը մյուս օրը ասենք՝ «Քույրեր ջան, արդեն 2 ժամ ենք հավաքվել»։
կամ արդեն 10 րոպե ենք հավաքվել ու ինչ իմանանք ինչ կլինի նայած ինչ վիճակ կլինի մեր երկրում հաջորդը պաշտանմունքային հանդիպումները սովորաբար ընդգրկում են հետևյալ կողմերը նայեք ինչ անշարժ բաներ է ասում որ մենք անում ենք որից վնաս չկա եւ որը ավետարանը չի արգելում սիրելիներ առաջինը ասում է աղոտ օգտագործում են աղոտքի բոլոր ձևերը թե մեր եկեղեցուց իսական կյանքից առնված Եվ թե ազատ աղոթքները, հավաքական թե առանձնական։ Պարզ է, չէ՞ իմաստը։ Երկրորդ, երկու սաղմոս երկությունը օգտագործում են Աստծուն փառաբանություն եւ հավատքի արծարծմանը նպաստող ամեն տեսակի երկ, շարական, տաղ, հոգեվոր նոր երկեր, սաղմոսներ, ազատորեն այս երկեցողության միջոցներով տարբեր գործիքների ընկերակցությամբ ըստ կարելիության եւ հարմարության։ Մենք տեսեք, այստեղ ջութակով, ակարդիոնով Աստծուն փառաբանում ենք։ Մարդը գալի ասում է, «Էս ինչ վատ բան եք անում, երկու մեկ ջութակով Աստծո կողա չլսի»։ Տեղ էր կա, որ էլեկտրոնային գործիքներ չեն ելնում, մարդիկ ծանր, ասում է, «Վայ, էս ինչ զանձրալի է ձեր մոտ»։ Ոնց որ ստեղ ոչ լույս ունեք, ոչ ինչ-որ գործիքա բան անում, ասի, «Աղբեր ջան, մենք չենք գալի այդ մենակ գործիքի կամ երկի համար, եթե Աստծուն ես փնտրում, Աստծուն կգտնես»։ Ամեն մեկի ինչի համար ուր գնում է, այդ էլ տեսնում է։ Առաքյալները, որ պատվալներում, չգիտեմ, քարանձավներում հավաքվում էին, սինթեզ-մինթեզ էին մանգալիս, հա՞։ Օպերային երգիչներ էին մանգալիս, անկեղծ փառաբանում էին ասում։ Իրաց նպատակը ասում պաշտելն էր, ջրի մեջ կլնեին, ցամաքում կլինեին, որտեղ էլ լինեին, մարդը իր աղոթքը անում է։ Մենք պետք է մեր նպատակից չշեղվենք, չնայենք երկրորդային բաներին։ Այս քույրը մի քիչ լավ չի երգում, մեն եղբայրը բարձր է երգում, այս մեկը բոյով է, գոլոտ է, գլխին այս ինչը չկար, այն ինչը չկար, մենք դրա համար ենք գալի։ Երրորդ, Աստվածաշնչի ընթերցում եւ բացատրություն։ Այս կատարվում է կամ ըստ հայաստանյաց եկեղեցվոց իսական կարգի օրվա հատուկ ընթերցումները, հիշում եք, չէ՞, ճաշու ընթերցման մասին է խոսքը։ Կամ ըստ պարագայի եւ ըստ առիթի հատված ընտրելով բացատրությունը նախընտրաբար պետք է լինի գործնական բնագրի հարազատ հասկացողությունը հասկացողությանը նպաստող եւ հոգեվոր շինություն տվող եւ ոչ թե տեսակ-տեսակ աստվածաբանական մտածումներով ծանրաբեռնվել ուրեմն մեր աստվածաշնչի կարդալը քարոզ խոսությունը ի՞նչ պետք է լինի ասում է լինի գործնական Առաջինը պրակտիկ։ Մենք միշտ պետքա ձգտենք գործնական խարոզները լսելուց հետո, որոնք պետքա լինեն բնագրին, հա, Աստվածաշնչից շեղված չլնեն, բնագրին համահունչ, հա, որ ասում են նպաստող այդ հասկացողությանը, հոգևոր շինություն տվող նաև։ Ուրեմն մենք որ այստեղ մի բան ենք լսում, սիրելիներ, ես այստեղից դուրս գալուց պետքա մտածեմ, այս լսածս ես ոնց կյանքից մեջ օգտագործեմ։ Լավ է, գիտեք, որ ասում են, այսօր այսինչ եղբայրը քարոզեց, այսինչ քույրը հավես է, ոնց որ Աստծո ներկայությունը զգացի։ Այդ զգացմունքը դռնից ենկող կորում է։ Կարևորն է, որ դրանից հետո զգացմունքդ կանցնի, մի բան չես հիշի կամ կհիշես, ինչ պետք է Աստված, որ քեզ հիշացնում է, դու այդ ուճուր բանը քո կյանքում ապրես։ Ամբողջ քարոզի մեջ Աստված քեզ ասում է, մի խափի, զրնգում է այդ բանը մեջը։ Էդի պետք է փոխես, սիրելիս։ Ոչ թե մտածես հարևանի ջպի մասին, հարևանի գործի մասին, Աստված քեզ այսօր խոսել է, ասում է՝ «Մի խափի»։ Էդի է քո մեջ Սուրբ Հոգին անհանգստանում, դու պետք է այդ բանը ամբողջ շաբաթ աշխատես հանես քո մեջից։ Այս է գործնական քարոզը։ Մի բանից սկսելը։ Ոչ թե 10 բան լսեմ, լավ է, հավես էր, այս մարդկանց տեսա, ոգևորվեցին, ուրախացան, զգացմունքային ոլորտի ցենկով ավետարանը չի հասնում։ Զգացմունքային ոլորտ, որը կարող է լավ է շատերի համար, բայց կարևորը փոխված կյանքն է։ Աստված որ գա, ինքը չի ասելու, ապրես, խարոզի ժամանակ լավ զգում էիր, լավ քնած էիր կամ արթուն էիր, ասելու է, ինչը փոխվեց կյանքիդ մեջ։ Եվ խարոզ խոսությունը, խոսողները պետք է լինեն հայաստանյաց առաքելական եկեղեցու ձեռնադրյալ պաշտոնյաները, կամ եղբայրակցության շարքի մեջ որոշ տարիների փորձառություն ունեցող եւ իրենց իմաստությամբ ու վարքով ծանոթ անդամները
Ժամանակ առ ժամանակ առիթ պետք է տալ նաև երիտասարդ նոր դեմքերի, թե Աստվածաշնչի բավարար ծանոթություն և խոսքի պարգև ունեցողներին։ Ուրեմն, եղբարակցության մեջ կարական հոգևորականները քարոզ են, հիշում եք, չէ, տարբեր մարդիկ են եկել, չէ, մեր մեջ, ինչքան լավ է, տարբեր մարդիկ կարան գան վկայություններ տան, նաև ասում են, շատերի մեջ ասում են, դու ձեռնադրված ես, որ քարոզում ես, ձեր այդ ավակը ինչ իրավունք ունի քարոզի եւ այլն եւ այլն, սրանք անիմաստ հարցեր են, շատ անիմաստ։ Մի օր մեկ ինձ ասես, դու դիպլոմ ունես, տղա ջան, որ խոսում ես Աստծո խոսքը, քարոզում ես, ասի իմ դիպլոմը էս է, Աստված ինձ ասել է գնա, ես գնում եմ, ես հավատում եմ, որ ես Աստծո խոսքն է, ասի արի տանեմ քեզ 100-ը դիպլոմավոր ցույց տամ, որ այսօր ինչ ավերներ է անում, դիպլոմ ունի, բայց կյանք չունի, ո՞ւմ ա պետք, ո՞րն ա Աստուն հաճելի, դիպլոմով մարդը թե անդիպլոմը, երկուսն էլ կարևոր է։ Աստված ինչքան առաջ է տանում, պետք է գնաս, չասես, վայ, չեմ ուզում խորանամ Աստծո մեջ, ինձ վարդապետական կոչումներ պետք չեն, ինչ իմանամ, կարա վաղ Աստված ասում է, դու պետք է թողնես սպորտը ինձ, իմ համար եմ ասում, դաս դառնաս ես ինչը, եթե ես լսեմ Աստծո ձայնը, պետք է Աստծուն հնազանդվեմ, ոչ թե ասեմ, չէ, ինձ հաճելի է ես ինչը, լավ էլ տեղս գտել եմ, ամեն ինչ նորմալ է, գործի նման գնում գալիս եմ, սենց չի։ Ուրեմն, տարբեր մարդիկ նամանավան չեշտում է, թե բացի հոգևորականներից, ովքեր կարող են քարոզել։ Անձնական կյանքը ամենակարևորը, եկեղեցասիրած եղբարակցության անդամները, այստեղ նստածները, ովքեր իրանց անդամ են համարում, հիմա ես կարդում եմ, թե անդամ եղողները ովքեր պետք է լինեն և ինչեր պետք է անեն, սիրելիներ։ Խնդրում եմ ուշադիր լսեք, ամենակարևոր տեղն է։ Հայաստանյաց եկեղեցու եղբարակցության անդամների անձնական կյանքը, եղբարակցության կյանքին հաղորդ անդամը հետամուտ է իր անձի աստիճանական կատարելագործմանը, որպեսի Աստուն իր ինքնանծայումը դառնա ճշմարիտ, անուշաբույր և ընդունելի պատարակ Աստծո համար։ Ուրեմն, եղբարակցության անդամ համարողը ինքը ասում է աստիճանաբար իր անձը պիտի տանի կատարելության։ Քուրս ենթադրեն, քանի տարեկան ես, 60 տարեկան, չպիտի ասեմ, տարիքս անցել է, պրծ, այդպես բան չի ասում ստեղ, պրծես ասում, ուրեմն դու եղբարակցության անդամ չես է, ով որ ասում է, ես ձգտում եմ սրբությանը, ձգտում եմ իմ անձի կատարելագործմանը, այդ մարդը ուզում է գտնվի այդ շարքերի մեջ, Աստված թողորտի, քանի Աստված հոգի է դրել մեր մեջ, ես չպիտի ասեմ, փոխվելու տեղ չունեմ, մինչև մեր մեռնելն էլ մենք կարիք ունենք փոխվելու, սիրելիներ, կարիք ունենք, այս բանը մեկընդմիշտ հիշենք։ Հիմա ինչ ասում, առ այդ նրան մնայուն և հարաճուն ձգտումը պետք է լինի, եղբարակցության անդամների ձգտումը հետևյալը պետք է լինի, առաջին, ունենալ աստվածասիրություն և աստվածավախություն, որը սկիզբն է ամենայն իմաստության և քրիստոնեական վարքի։ Ուրեմն, եթե մենք չունենք աստվածասիրություն և աստվածավախություն, դու չես կարա քեզ համարես, ասես ես եղբարակցունից եմ, կներես, չգիտեմ որտեղից ես, ես էլ ձեր հետ միասին, եթե պտի ձգտենք այդ ձևի մարդիկ լինենք, մենք միշտ պետք է ձգտենք աստվածավախությանը և միշտ պետք է ձգտենք աստվածասիրությանը։ Երկրորդ, նկարագրով ու վարքով մաքուր լինել, հոգու մեջ ունենալով Աստծո պատկերի գեղեցկությունը, նկարագրով և վարքով, ստեղ գալիս ենք իրար տեսնում ենք, բայց ով գիտի Լևոն եղբայրը փողոցում ոնց է, խաբում է, կռիվ է անում, տենում է, քուր ախպեր չկա, ինչ ասես անում է, հա, Աստված միշտ մեզ նայում է, նկարագրով ու վարքով ամեն տեղ մենակ կլինես, կողքդ հավատացյալ կլինի, չի լինի, ամեն տեղ դու ձգտես, քեզ կառավարես, միշտ վարքդ սուրբ պահես, որովհետև առաքյալներն էլ հիշում եք, ասում է, եթե մեկը ձգտում է եպիսկոպոսության, հա, հիշում եք, կատարյալ տղամարդու օրինակն է այնտեղ կարծես թե բերում, ասում է, պետք է լինի սենց մարդ, հա, և դրանից մեկը ինչ է ասում է, բարի վկայություն ունեցող, հիշում եք այնտեղ, եթե մեկին ուզում են եպիսկոպոս դնեին, ասում են, կանգնացնում են համայնքի դիմաց, ասում են, ինչ, ով ինչ ունի այս մարդուն ասելու, այս մարդը վատման արել է, չի արել, ինչ ձևի մարդը, ու բոլոր իրանց համաձայնությունն էին տալիս, կամ չէին տալիս։ Երրորդ, լինել խոնար, հանդարտաբարո, հեզ և պարկեշտ,
բոլոր գործերում, թե Աստծո դիմաց եւ թե մարդկանց։ 4. Բոլոր մարդկանց հետ վարվել խաղաղությամբ, սիրով, հարգանքով։ 5. Լինել սրտաբաց, անկեղծ, միշտ լավատես, գոհունակ ու զվարթ։ 6. Հեռու մնալ ծաղրից ու հեգնանքից, նամանավանդ անհամեստ ու գրեհիկ խոսակցություններից։ Տեսնում եք ինչքան բաներ պիտի անի երկբարակության անդամը։ 7. Հեռու մնալ հայոյությունից։ Իդեպ, այստեղ որ ասում է հեռու մնալ ծաղրից, չի նշանակում ուրախանալ չի կարելի։ Ծաղրը ուրիշ բան է, ժպտալը ուրախանալ ուրիշ բան է, սիրելիներ։ Հեռու մնալ հայոյությունից, բամբասանքից ու չարախոսությունից։ 8. Հեռու փախչել աշխարհիկ ցանկություններից ու ապականությունից եւ Աստծո գիտությամբ նվիրվել առաքելական կյանքի, ժուշկալության, համբերության, Աստված պաշտության ու եղբայրասիրության։ 9. Հետամուտ լինել հոգու արթնության, որ չլինի թե ընկնեն աշխարհիկ զբաղվածությունների զբաղումի թակարդը եւ մտահոգության քշերի մեջ, որոնք հոգին թմրացնում ու մահացնում են։ Ուրեմն շատ կարևոր է, տեսեք, հմուտ լինել հոգևոր արթնության, հետամուտ լինել հոգևոր արթնության։ Միշտ մենք մեր մեջից արթնություն պիտի ապրենք։ Միշտ ամեն օր նորովի պիտի թարմանանք։ Հենց չթարմացանք, թլվեցինք, թուլացանք, գնալով պաղելու ենք, սառելու ենք։ Ամեն օր պետք է հետևենք մեր անձնական թարմությանը։ 10. Պատերազմել չարի եւ մեղքի դեմ, արիանալ Աստծո հոգով եւ հաղթել Աստծո խոսքի սպառազինությամբ։ 11. Նվիրվել մնայուն աղոթքի, սիրո պարգևին, այն բոլոր պարգևներից վեր դասելով աղոթքը։ Եղբարակցության պատմությունն է գրում մեր ավագ եղբայրը, եւ ին ժամանակները եղբարակցությանը ասել են աղոթասերներ, հա, աղոթողներ ոնց որ։ Հենց իմացել են եղբարակցունից, ասել են այս մարդը աղոթող է։ Այդ են սերտ կապ ա եղել այս բանի մեջ։ 12. Միտքն ու կյանքը սրբել եւ ուղել երկնավորին, արքայության, երկնային արքայությանը։ 13. Մնայուն կապ պահել եկեղեցու հետ, գործնական մասնակցությամբ նրան ծիսական կյանքին, ինչպես նաեւ գործնական կյանքին գործնապես ու բարոյապես նեցուկ լինելով եկեղեցու կողմից կազմակերպված բոլոր տեսակի ձեռնարկներին։ Ուրեմն, որպես եղբարակցության անդամ, եկեղեցի երբ որ մի միջոցառում անում, մի բան, առաջի ակտիվ գործիչները մենք պետքա լինենք այդ մեր մայր եկեղեցու մեջ։ Այդ հոգևորականները մեր վրա պետք է հենվեն, որ մի բան անեն, օպիտ եմ ասում։ Տեսնելով մեր վարքը, մեր խոսքը, մեր կեցվածքը, մեր պարկեշտությունը, միշտ սենց պետքա լինի, սիրելիներ։ Ես որ նոր եմ եկել եղբարակցություն, գիտեի, որ միշտ այդպես էր։ 14. Խոնարհության ոգով միշտ հնազանդվել եկեղեցու առաջնորդներին, որոնք հսկում են մեր հոգիների փրկության համար։ 15. Հաճախակի հաղորդվել մեր Տիրոջ և Փրկիչ Հիսուս Քրիստոսի անապական մարմնին և արյանը, մեր Աստծո մարտհեղության և փրկության խորհուրդը մեր մեջ վերընթերցելու, խաչի վրա Քրիստոսի զոհագործման պարգևած խավության պտուղը մշտականորեն ճաշակելու և մեր հոգին կենթանի ու Աստծո կյանքին հաղորդ պահելու համար։ Տեսնում եք, հաճախակի հաղորդվել։ Մարդը ասում է, չի կարելի, ամիսը մի անգամ, երեք ամիսը մի անգամ, մեր սա կարևոր է, ամեն իրակել, այո, մենք միշտ պատրաստված պետք է գնանք հաղորդություն վերցնենք, ամեն առիթին։ Մենք քանի որ այդ ժամանակ չունենք, վերջացել է ընդամենը 9 կետ ամնացել, որ կարդամ, այս վերջի մասն էլ կթողնեմ, որ դուք հետաքրքրությունից գնաք կարդաք, աշխատանքային հեռանկարները, հա, հոգևոր կյանքով խանդավառ և քրիստոնեական սիրով, կրակով երիտասարդական շարժումը շատ մեծ ծառայություններ կարող է մատուցել հայ առաքելական սուրբ եկեղեցում, թե զուտ հոգևոր և քարոշչական առաքելության դաշտում, և թե եկեղեցու ընկերային ծառայական կյանքին բերելով չափազանց կարևոր իր նպաստը։ Ուրեմն, մենք որպես եղբարակցության անդամներ նաև, այստեղ վերջի մասը դու կգնաք, դու կկարդաք, շատ կարևոր է, որ մենք նաև ակտիվ կարողանանք ծառայենք և մարդկանց նորանոր ձևերով, այսօր գիտեք ոնց է, տեսեք, ծառայություններից մեկը, որ այսօր մենք անում ենք համագործակցությամբ, օրինակ Սուրբ գրոց բարեկամների, տեսեք, այսօր շատ լավ ժամանակ է
երիտասարդին կամ այն մեկին իրա միջավայրից կտրես, տանես 10 օր մի տեղ, հանգ ստանան, մնան, Աստծուն ճանաչեն։ Ճամբարները չէ, նայեք ինչ լավ գործիք է ինքը։ Մենք այս բանը պետք է օգտագործենք։ Վաղը կարող է սրա ժամանակը անցնի, ոչ մեկ էլ չուզենա ճամբար գնա, ուրիշ մի բան լինի։ Մենք պետք է հմուտ լինենք այս բաների ընտրության մեջ, որ տեսնենք Աստված ոնց է հիմա մեզ առաջնորդում, ինչ ձևերով մենք կարողանանք մարդկանց բարի լուրը տարածենք, քարոզենք։ Ուրեմն Տերը թողորտի մեզ բոլորիս, սիրելիներ, ես կուզեմ, որ մեկ ընդմիջ այս բանը հստակ լինի, մենք ձգտող լինենք, ձգտենք ճանաչենք թե մեր եկեղեցին, թե եղբարակցությունը, ամփոփելով վերջացնենք։ Ուրեմն եղբարակցությունը մեր ամբողջ ճանվանում ինչպես է կոչվում, հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբարակցություն։ Եղբարակցությունը եկեղեցի է, ճիշտ է։ Ոչ, ապրեք, լավ է, ուշադիր լսում եք։ Եղբարակցությունը եկեղեցի չի, սիրելիներ։ Եղբարակցությունը շարժում է։ Հավատացյալների մի խումբ հավաքվում են իրար գլխի, մի քիչ ակտիվ շարժում են անում, կոպիտ ասած, ավետարանի բարի լուրը հասարակ մարդկանց հասցնելու համար։ Եկեղեցուց հեռացած մարդկանց մենք պետք է հավաքենք, օգնենք, բրդենք, բերենք եկեղեցի, սիրելիներ։ Կոպիտ եմ ասում, որ լավ տպավորվի։ Եվ մյուսը, եղբարակցությունը չունի հովիվ, չենք ասում հովիվ, չենք ասում ձեռնադրված ամեր, չգիտեմ, էս ինչը, էն ինչը, եղբարակցությունը ունի ավակներ, պատասխանատուներ, հա, ամենաշատը, այսպես ասենք, ճիշտ արտահայտվենք, որ մարդիկ լսելուց ճիշտ ձևի հասկանան մեզ, հա, պարզ ա, սիրելիներ, սա էլ այսպես, և վերջի բանը, որ որպես եղբարակցության անդամներ, ով որ իրան համարում է եղբարակցության անդամ, ինքը պետք է այս բաները հետամուտ լինի պահելու, նա մանավանդ սուրբ կյանքը ապրելով և Աստծո խոսքը սովորելով գործնական քարոզներով, սիրելիներ, իրա կյանքը գործնական քարոզ պետք է լինի և ձեռքի հետ էլ խոսքով, այո, պետք է մենք քարոզենք։ Տերը թող օրհնի մեզ և այս բաների մեջ հավասարակ կշռվելու, այս բաների մեջ զարգանալու թող շնորհք և ողորմություն անի, ամեն։